Ես հայտարարության տեսքով պիտի ասեմ, լսեցի ձեր մեկնաբանությունը, հիմնավորումը, բնականաբար հասկանալի է, բայց առնվազն 2 ամիսը, որ կոնկրետ գործով, կոնկրետ տեքստով հրապարակային հայտարարություն է տեղի ունեցել, անկախ այս դատական նիստից։ Հրապարակային հայտարարություն է տեղի ունեցել մամուլի միջոցներով, փաստացի հրապարակային հայտարարություն է տեղի ունեցել այս դատարանում, ինչպես մեկ նիստ առաջ իմ պաշտպանի կողմից և այսօր էլ մյուս պաշտպանի կողմից։ Առ այն, որ այս գործում առնվազն գոյություն ունի նենգափոխում իրադրությունների, դեպքերի, խոսքերի։ Սա հստակ արձանագրված փաստ է։ Մտցես այս հրապարակային արձանագրումին ես կարծում եմ, որ հիմա դուք կարող եք ասել, որ մեզ չի վերաբերում, բայց ես ուզում եմ երկրորդել և կրկնել։ Այս հրապարակային արձանագրումներին բացարձակապես ոչ մի իրավական հետապնդում, հետաքրքրություն, լինի դա մեղադրողների կողմից, լինի դա իրավապահ համակարգի այլ իրավասու մարմինների կողմից տեղի չի ունեցել 2 ամսից ավելի։ Փաստացի հանցագործության մասին այստեղ հաղորդում է տրվել։ Եվ սա ուզում եմ այս պահին ես արձանագրել, որ մենք, այո, պաշտպանները մեր հանցագործության մասին հաղորդում են տվել և հիմա ես հրապարակային նորից եմ կրկնում դա։ Եվ հրապարակային էլ ասում եմ ամենայն պատասխանատվությամբ, Հայաստանի Հանրապետությունում գործող գլխավոր դատախազ և քննչական կոմիտեի ղեկավարները ստախոս են։ Հիմա սրա համար պատասխանատվության կենթարկե՞ք, խնդրեմ։ Ես իմ հայտարարությունն արեցի հանցագործության մասին, եթե ես իմ հայտարարությունը ուրիշ գործի արդյունք կլինի, խնդրեմ, պատրաստ եմ նաև այնտեղ լինել։ Դատարության մասնակիցներ, Ներողություն, որ այլ կերպով խոսեցի, բայց իրականության արձանագրումն էր։ Շնորհակալություն։ Ուրեմն դատարանը իր որոշումը կայացրեց։ Դատարանը չի կարող որևէ եզրահանգման գալ, պարզ ասում եմ, եթե պաշտպաններից որևէ մեկը այդ ձայնագրությունը կամ մյուս ապացույցները արդեն ուսումնասիրել է, դատարանը պետք է հետազոտի դռնբաց դատական քննության ընթացքում։ Եթե դռնբաց դատական քննության ընթացքում հիմնական դատալսումների ընթացքում դատարանը որևէ ապացույց չի հետազոտել, ընդամենը կողմի կարծիքը լսելով, դատարանը չի կարող որևէ եզրահանգում կատարել և որոշում կայացնել, որովհետև դա կդիտվի արդեն կողմնապահություն։ Ես մի բան էլ ասեմ, էլի ձեզ, ինչ որ վերաբերում է հանցագործության մասին հաղորդում ներկայացնելուն, խնդրեմ, կարող եք հանցագործության մասին հաղորդում ներկայացնել դուք էլ վարորդի ցանկացած մասնակից էլ, եթե այդպիսի գտնում եք առկա է, բայց դատարանին չեք ներկայացնում, դա ներկայացնում եք իրավասու մարմնին։ Եվ մի բան էլ կոչ անեմ ձեզ, և պահանջս է, և խնդրանքս, վարորդի յուրաքանչյուր մասնակցի, մի փորձեք որևէ մեկին, որևէ մեկին ձեր ելույթներով վիրավորել, դրա անհրաժեշտությունը չկա։ Դատարանի պահանջը և ցանկությունը հետևյալն է, որ նորմալ մթնոլորտում մենք կարողանանք նիստի բնականոն ընթացքը ապահովել, բոլոր հարցերի լուծումը ժամանակին տալ, որպեսզի անհարկի չերկարաձգվի մեր քննությունը տվյալ վարորդով։ Դրա համար էլ դատարանը յուրաքանչյուր շաբաթը մեկ, սա եզակի երևի երևույթներից մեկն է, յուրաքանչյուր շաբաթը մեկ, ես նշել եմ, որ յուրաքանչյուր հինգշաբթի օր սույն քրեական վարորդով դատական նիստ է հրավիրվում։ Ժամն էլ նախապես բոլորը տեղյակ եք։ Իհարկե։ Ուղղակի ճշգրտում անում, ինչ որ ասացիք նախապես, հիմա էլ որ երկրորդեցիք, կրկնեցիք, ինձ համար ընդունելի է այս պահին։ Այդուհանդերձ իմ հայտարարությունը վիրավորանք չէ, իմ հայտարարությունը հանցագործության մասին է։ Չէ, ես ասում եմ ուղղակի որևէ մեկին նիստի ընթացքում մի փորձեք անձնավորած վիրավորանք որևէ անձի։ Պատվարժան դատարան, 4 ամիսը մեզ ամեն ինչ ասել են, ես չեմ ասում դրանից առաջ, որևէ մեկի բերանը չի փակվել հանրային հեռուստատեսությամբ, ազգային ժողովով, Որևէ տեղում մարդիկ ինչ ուզել ասել են, վերջում ասել են քաղաքական գնահատական ենք տալիս։ Ինչ ուզեք, ամենավերջին հայհոյանքներից սկսած մինչև ինչ ձեր մտքով անցնում է։ Ամեն ինչ։ Մենք ընդունել ենք այդ հալածանքը։ Հարգելի մեղադրյալ, ես բարեթով թույլ չեմ տա, որ որևէ մեկը ավարտում եմ մեղադրյալներից անկախ կարգավիճակից, պատվարժան դատարան, ես ուզում եմ ասել, որևէ մեկին չեմ վիրավորում, իրավական, քաղաքական գնահատական եմ տալիս։ Ինձ կարող են ասել ահաբեկիչ ու չգիտեմ ինչ, եւ վերջում ասեն քաղաքական գնահատական եմ տալիս, ես էլ նույնն եմ անում։ Հանցագործության մասին հրապարակային հաղորդում եւ իրավական ու քաղաքական գնահատական։ Բարի։